Այսինքն հիմի նայ, էսի գոմերից։ Ճամփա է, էսի ճամփա է։ Հա։ Նման հինգհարկանի շենքեր։ Հա։ Մեջտեղը գոմերն ա։ Շենքեր կա, հա, դե։ Շենքեր սեփական։ Բնակելի։ Թաղամաս է։ Էսի Նոր Հաջինի մեջ է, չէ՞ մտնում։ Նոր Հաջինի։ Հա, բա այդ Նոր Հաջինի քաղաքապետին չեք ասե, որ սենց վիճակ է։ Չի հասնում, ես 7-8 տարի է սենց է։ Հա։ Ես նոր եմ տեղափոխվել, պրոստը ես քաղաքից եմ, տեղացիք ասենք այդպես իրար Գյուղի ժողովուրդը, հա, բայց անընդհատ դիմել է, ոչ մի օգուտ։ Հա, ոչ մի օգուտ։ Անձրևներն էլ որ ելի вообще Մի հատ անձրև տալիս է, հետո արև, հոտը։ Չես գալու։ Իսկ ո՞վ է սրա հեղինակը։ Սրա Ինչ որ ասում են նախկին դատախազ, հա։ Նախկին դատախազն է։ Ողջույն, ողջույն։ Էս ինչ վիճակ ա ստե։ Բա չեք դիմե, ինչ են ասում։ Է որ դիմում ենք, ինչ անպատասխան է մնում։ Անպատասխան է մնում։ Մենակ մենք չենք դիմում, վերևի հինգհարկանի ժողովուրդը դիմում է, կողքը սեփական տները բողոքում է, ստե բողոքում է, անտե բողոքում, սաղ բողոքում են։ Ո՞ւմ ա դուր եկան այս հոտը։ Վերևը հինգհարկանի շենք է։ Հա, բնակիչներ են ապրում ու էս Սաղ։ Սենց հələ որ վարարել ելնում է, գնում հասնում է եսին որտե։ Մինչև Շոշ։ Հա, Մենք եկել ենք ստեղ որ հանգիստով շնչենք քաղաքից, դուրս է գալի քաղաքի օդը ավելի մաքուր է։ Բայց էսի սենց գնում է։ Այո, գնում է։ Տենց գնում է, էսա ժողովուրդը այդ հոտը շնչում է։ Մենակ ստե չէ, դիմացիններն էլ են այդ հոտը։ Սենց գնում են։ Բայց չեք դիմե, ժողովուրդ ջան։ Ինչպես։ Չեք դիմե ղեկավարության էլի։ Շենքը դիմել է, բոլորը դիմել են, պատասխան ում խոսացնում ես, ասում է դե գյուղացի մարդ է, էլի, ասում է վատություն չենք ուզում։ Իա։ Հա։ Հեսա սենց հələ հելենք վերև էլի։ Ապրիլի 6-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզի Նոր Հաջն խոշորացված համայնքի Արգել բնակավայրի։ Էսի որ փողոցն է։ Երկրորդ։ Երկրորդ փողոցում, որտեղ ըստ բնակիչների արդեն 1 տարուց ավելի, եթե ոչ 2 տարի է, ահա տեսնում եք, այս ամբողջ թրիքը, կեղտը, գոմից դուրս թափվող կեղտը այսպես դուրս է գալիս, անցնում բնակիչների տների մոտով, հասնում գլխավոր փողոց։ Բնակիչները նշում են, որ բազմաթիվ անգամ դիմել են պատկան մարմիններին, սակայն ոչ մի դրական պատասխան։ Հիմա առանց չափազանցության գյուղի մեծ մասը պատրաստվում է դիմել վարչապետին, որպեսզի գոնե վարչապետի միջամտության արդյունքում այս հարցը լուծվի։ Ասում են, թե մաքուր պահեք համայնքը, մաքուր պահեք քաղաքը, գյուղը, բայց հիմա այստեղ ահավոր վիճակ է։ Այստեղ պիտի լինեք, որպեսզի զգաք այս հոտը։ Հոտը մի կողմ, անձրևային եղանակին էլ ամբողջությամբ ինչ ալում սախ Ճահիճ ա դառնում, ինչ ալում, հոտը փչում ա ճահիճ, ինչ կոլերա հիվանդություն կա, հեսա մի քիչ բարձրանանք վերև, вообще մոտիկ չես այդ անձրևը։ Գլխավոր փողոցն է, գլխավոր փողոցն է եւ գյուղացիները նշում են, որ սրա հեղինակը ինչ որ նախկին դատախազ է, գլխավոր դատախազության նախկին պաշտոնյա։ Հետաքրքիր է այդ գլխավոր դատախազը ծանոթ է քրեական օրենսգրքին, որ քրեական օրենսգրքում կա հատուկ հոդված, որ շրջակա միջավայրը աղտոտելու համար կարող են գյամերը ձգեն, թե վստահ է, որ ինքը նախկին դատախազ է եղել, հիմա ոնց կուզի, այն որ բանի նման մեծն Լոռեցու ամենայն հայոց բանաստեղծի գրած չարի վերջը էս ծառն իմն է, էս ծառն իմն է։ Հարգելի նախկին դատախազ, հետաքրքիր է, քու տան դիմացով եթե նման պատկեր լիներ, ինչ կանեք։ Հավատացած եմ, եթե աշխատանքի մեջ լիներ ու քու տան մոտով նման պատկեր լիներ, նման վատ վիճակ լիներ, այդ մարդկանց պատկերացնում եմ, ամբողջ քրեական օրենսգիրքը կդներ թևի տակ ու կուղարկեիր կոշի գաղութ։ Քանի տարի այս վիճակն է։ Դες ես գիտեի 1-2 տարի, բայց պարզվում է արդեն 7-8 տարի է այս վիճակն է։ Ժողովուրդ ջան, իսկ մարզպետարան չեք դիմել։ Ինչ են ասում։ Ու հələ գալիս են։ Հարգելի Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյան, խնդրում եմ, որպեսզի դուք էլ հետևողական լինեք։ նախկին դատախազ չէ, ուզում է նախկին դատախազի դատախազ լինի։ Բնության հերը անիծում է։ Հա, խնդիր չկա, զբաղվի անասնապահությամբ, բայց բնակիչների ներվերի բնության հերը անիծելու արդյունքում լսեն նայ, լրիվ էսպես գնում է։ Լսում եք։ Էսքան կլի որ գալիս է։ Էլ գալիս է, էլ։ Չէ, Բերես տրակտորով յանի դեմը առա որ էլ չգա, բայց տակից գալիս է էլի։ Էսի անտանելի է, էսի այ կցավտան։ Մահը, մահը։ Էսի խոլերայի բունը լրիվ, ասած որ մարդը կարող քնի ոչ երևի ոչ հաց։ Հոտն էլ սպանում է։ Լստեն նայ։ Կարելի է դիմել նաև գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին, որպեսի գլխավոր դատախազը մի հատ հրաման տա, հանձնարարական տա, հերիք է։ Իսկ անուն ազգանունը ո՞նց է այդ նախկին դատախազի։ Գրիգորյան։ Գոմեն, հա։ Էն էլ անասնագոմն է, լավ ես անում, պայ, ինչքան ուզում ես պայ, բայց բնության հերը մի անիծի, մարդկանց ներվերը մի սղոցի։ Այ, քանի գնում ենք, հոտը սաստկանում է։ Այնտեղ էլ հինգարկանի շենք կա։ Էս հոտը սպանում է, այ կցավտան, մինչև շոշ գալիս է։ Էս ինքը պետք է հատուկ առանձին հեռացման խողովակներ անցկացնի։ Հա։ Էս էլ այդ շենքի կոյուղին է, որ հա բողոքում են, նայ, ջարդուխուր դեղ է։ Ավարը գալի վրա անցնում ջարդուխուր։ Կոյուղին է, չէ՞։ Շենքի կոյուղին է, այս հինգ հարգանի։ Այն հինգ հարգանու։ Հա, Հա, հեսա։ Այ ախպեր, քանի էդ Վիոլան ինչ անի էսի, էստե Վիոլան անելիք չունի, այ կցավը տանը։ Շենքի կանալիզացիան է։ Հա, բայց էսի ինքը պետք է բան անի, լստեն այ։ Էս ինչ վիճակ է։ Փուֆ։ Ախպերս թերիքի օրը վեշերը բերեց, որ տեղավորվի, փախավ դե իր ընտանիքով։ Էս է կոյուղին է, չէ՞։ Հա, այս է կոյուղին է։ Փուֆ։ Վայ։ Սրան պետք է Էսի թերիքը պարտավորեցնեն։ Թերիքը թափում է ուրիշի տարածք, էսի ուրիշի տուն է, էս էլ է փախել։ Թերիքը թափում ան դե, հնդից էլ հետո խորդում են, էլի չորնում է։ Գալիս են գրոզավիկներով բարձում են, այդ հոտը вообще մահ է։ Նո, հեսա, նայ։ Հա։ Էլ բնության հերը ոնց են անիծում։ Էս էլ գոմերն է, էն էլ հենա հինգ հարկանի շենքն է բնակիչների։ Ովքերն են, դա սեփական տուն է։ Հա։ Ախպեր, էլի պայի։ 100 հատ չէ, 1000 հատ պայի։ Հա, թող պայի, մաքուր պայի։ Բայց էս տեսակ Իսկ էսի ասում եմ 7-8 տարի է, 10 տարի արդեն սենց է։ Այ ինչքան դե։ Ասես հիվանդ մարդ է, հիվանդ մարդ է, դա մեզնից հիվանդ, էսի հիվանդություն է տեղով էլի։ Հələ թերիք նայ ոնց է լցրել իմ հայրը։ Նայ, մինչև պատվալ եթում է։ Իրեք ջերգով։ Իրեք ջերգով եթում այն պատվալները լրիվ։ Լնդեն նայ։ Ժամից։ Էսի գոմերն է, ոչ բարով խերով։ Կողմը կողերն են։ Նայ։ Սենց, սենց։ Այսենց սաղ լեշերը բերում թափում է, այս ինչ փնթի ա եղել էս նախկին դատախազը։ Լստեն նայ։ Հեն, հեն։ Բա հիմի կովերը ո՞ւր են։ Հենա ձին։ Հենա շենքը։ Նստե նայ։ Հոտը սպանում է, այ աղբեր։ Այդ հոտը հեշ ասկից ա գալի, նայ։ Հեսա։ Էս էլ ա, չէ՞ իր արածը։ Ասեմ ժողովրդին գերի ա բռնել։ Օ, լստեն նայ։ Լստեն նայ։ Հետևի սեփական միշտ մեղք ա։ Հե, այնտեղ էլ պաստանցիա կա, զգում ես։ Ժողովուրդը նայ սա սեփական տունն ա։ Ինչ ես փնթին։ Վիկտոր, Վիկտոր։ Ինչ։ Վիկտոր։ Վիկտոր Գրիգորյան։ Բայց որտեղ է աշխատել դատախազ, որ դատախազությունում։ Դե առաջ եղել ինչ որ։ Նայ շրջանն ա եղել, ինչ ա եղել։ Չգիտեմ էլ։ Լստեն նայ։ Ֆու, խեղդեց հոտը։ Մահ, մահ։ Այս ժողովուրդը 7 տարի ասենց ապրում են, բողոքում են, գալիս են պատասխանը գալիս է ծաղկանոց ասତେ, գոմ չի։ Էսի ծաղկանոց, հա։ Դե ինչ լավ ծաղկանոց։ Ծաղկանոց է, մի ասել էի։ Ինչ որ տնից ելնում ես 6 անգամ մենակ հետ ես տալիս։ Սա էլ այդ Նոր Հաջն խոշոր ասված համայնքի Արգել բնակավայրի այն ըստ բնակիչների նախկին դատախազներից մեկի անասնագոմն ա, այս տարածքում ստեղ արդեն ամբողջությամբ հակասանիտարական ահավոր վիճակ ա։ Տեսնում եք, բնակիչները նաև նշում են, որ օրերը երբ տաքանում է, այստեղ ահավոր ա։ Այն 5 հարկանի շենքի բնակիչներն ասա պլեն են կնգե այդ մարդու ձեռը։ Ոչ մի աշխատանք չեն կատարում։ Բազմաթիվ անգամ ասում ա դիմել ենք պատասխանատուներին, Կոտայքի մարզպետարան, դե ասում ա Նոր Հաջնի քաղաքապետին ասես չասես, նրա հեչ, նրան չի էլ հետաքրքրում, որ գա ժողովրդի մատից փուշ անի, լստեն այ հետաքրքիր ա Նոր Հաջնի քաղաքապետը, այդ նախկին դատախազը, այն պատասխանատուները, ովքեր որ պիտի սրա դեմն առնեն, այս պայմաններում կապրեն, թե ոչ։ Լստեն այ։ Նամանավանդ ոչ միայն հոտը, այլ այդ կեղտաջրերը, թրիքի ջրերը սաղ, երբեմն ասում ա հասնում ա մինչև հեսա, պաստանցիա։ Տեսեք, հարգելի, այստեղ նաև պիտի դիմենք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանին, որպեսզի գոնե ինքը գլխավոր դատախազի հետ այս բնակիչներին փրկեն այս, լստեն այ, այս ահավոր վիճակից։ Ինչ են ասել, ասել են այստեղ ծաղկանոց ա։ Ծաղկանոց ա պատասխան եկել։ Մարդիկ բողոքել են, ասում է պատասխանատուները այս մարկանցից հետաքրքրվել են, ասել են նման բան չկա։ Ծաղկանոց ա այդտեղ, որովհետև չեն եկել, հեռախոսով են հավանաբար ճշտումներ արել իբրև թե։ Ստե նայեք։ Խոլերայի բուն էլի, վարակի բուն։ Նստե նայ։ Նստե նայ։ Չես իմանում ամբողջ տարածքը ահավոր վիճակ ա։ Հոտը սպանում ա։ վայ, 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 վայ։ Ինձ թվում է, այստեղ պետք է նաև դիմենք բնապահպաններին, որպեսզի իրենք էլ էլի օգնեն այս մարդկանց, այս բնակիչներին։ Դրսում են կովերը։ Մաքուր օդի են հանել։ Հենա։ Հիմա այս սեփական տունը, որ այս փակը, նայ ու կովերին է։ Ո՞վ է։ Մեր հարևաններն, այն ճամපի վրի ժողովուրդն է։ Հա։ Այն որ նույն օդն էլ ինքն է շնչում։ Այ, ձուկ տարածք, բոր տարածք, ձուկ։ Լսեի տարիշներն է։